Գորիսում զբոսաշրջությունը դարձել էր բնակչության զբաղվածության ապահովման միջոցներից մեկը, սակայն համավարակի, ապա նաև Արցախյան պատերազմի պատճառով զբոսաշրջության ոլորտում ճգնաժամ սկսվեց։ Շատ հաճախ Սյունիքի մասին լուրերը չափազանցված են։ Հայաստանցիները ավելի են վախենում, պետք է ասեմ, որտեվ հեքիաթներ են շրջում Երևանում, եթե ճիշտ բացատրվի, այդ վախը գոնե մերոնց մեջ չպիտի լինի։ Իրազեկման աստիճանը պետք է բարձրացնել և հատկապես մեր քաղաքացիների մոտ, որովհետև երբեմն ես իրենց փոխարեն ամաչում եմ, երբ որ մեկը ինձ ասում է, որ Գորիս գալու Տաթև գալու ճանապարհին ես Ադրբեջանի դրոշ չեմ տեսել ու ասում եմ քարտեզի ուսումնասիրեք, մի քիչ լավ ճանաչեք ձեր հայրենիքը, գոնե քարտեզի մակարդակով։ Զբոսաշրջիկների թիվը պարբերաբար նվազել է։ Հյուրանոցները հյուրընկալում են հիմնականում այն մարդկանց, ովքեր աշխատանքային այցով գործողվել են Գորիս։ Շատ հաճախ եմ լինում, որտեվ բնությունը, տուրիստական վայրերին շատ է դուր գալիս, բայց ներկա պահին ես գտնվում եմ աշխատանքային այցով և հիմա համատեղում եմ տուրիզմը աշխատանքի իրար հետ։ 2021 թվականի դեկտեմբերին հյուրանոցները կառավարության կողմից ստացել են աջակցություն Արցախից տեղահանվածներին ընդունելու և կրած վնասների համար։ 2022 թվականի հունվարի 19-ին կառավարությունը որոշել է լրացուցիչ օժանդակություն տրամադրել Սյունիքի հյուրանոցներին։ Այդ օժանդակության չափը կազմում է 175 միլիոն դրամ, սակայն հյուրանոցների սեփականատերերը նշում են, որ տեղյակ չեն այդ գումարից։ Արդյոք դա դեռ պետք է ստանան կամ իրենց հասնում է, թե ոչ։ Իհարկե պետությունը ինչ-որ ծրագրեր ունի, մենք էլ ենք ստացել այդ օժանդակությունը։ Պատերազմից հետո տուր օպերատորները ևս վերանայել են ուղերտները, մասամբ դուրս թողնելով այս տարածաշրջանը։ Մինչև վիրուսը հետաքրքիր պատվերներ կան ամբողջ Գորիսում։ Իմ հաշվարկով դրանից առաջվա վիրուսի առաջվա տարին մի 200,000 մարդ է եկել Գորիս։ Զբոսաշրջության զարգացման խթանման գործում հյուրանոցների սեփականատերերը կառավարությանը առաջարկում են մշակել նոր մեխանիզմներ։ Սոցփաթեթները, որոնք որ տրամադրվում են մեր հայրենակիցներին, ունենան օրինակ հատուկ ուղղվածություն, որ դրանք հնարավոր է օգտագործել օրինակ Սյունիքի մարզում։ 2020 թվականի մարտին զբոսաշրջությամբ հետաքրքրված մարդկանց նախաձեռնությամբ հիմնադրվել է Գորիսի զբոսաշրջային ձեռնարկությունների միություն հասարակական կազմակերպություն, նպատակ ունենալով կոնսոլիդացնել համայնքի զբոսաշրջային ոլորտի ձեռնարկությունները։ Կազմակերպում ենք խորհրդատվություններ, հանդիպումներ, որոնց արդյունքում քննարկվում են մարզի հոգսերը և ինչ պայմաններ են պետք, որպեսզի զբոսաշրջիկը էլ ավելի շահագրգռված լինի գալ Սյունիք։ Չնայած ստեղծված իրավիճակին զբոսաշրջության զարգացման հնարավորություններն այնուամենայնիվ չեն նվազում։ Այս տարվա պատվերները հուսադրող են, որովհետև համեմատ անցած տարվան ավելի շատ են։ Հեղինե Մինասյան, Նորայր Դանիելյան, Ռեգիոն 5+